Ողջույն։ Ողջույն։ Անայի ջան, ուր ես գնում։ Սևան։ Ես էլ գամ։ Արի։ Տանեմ քեզ հետս։ Տանես։ Ես ուր ամսի քանից, նա։ Ութը։ Դե, հա ութը։ Օգոստոսի ութը։ Բա որին է ով։ Չէ։ Ութի ութը։ Ես ուր երեկ շաբթի է, չէ։ Երկոսնաց տաս երկու րոպե, այո։ Ուրեմն ութն է։ Ձևով։ Ես էլ ձախից ուն մոլը, չէ։ Այո։ Ոնց էր կոչվում։ Մուլտի մեջիկ մոլ։ Մեջիկ։ Աբովյան չեն գնում դեպի աջ, գնում ենք Սևան դեպի ձախ։ Մեր շվանգրլան մեքենաները շատացում, դատարկ էր։ Իդեան ողջունելի չի, ինքը իդեան, բայց ինձ մի մոտ հիշողություններ ակապված։ Հա, Շանգրիլայի հետ, նայը Երևանից դուրս ենք գալիս, հա։ Չէ, արդեն դուրս ենք եկել։ Դուրս ենք եկել։ Արծիվն է։ Ես կմել մելո էր անում են շիշրոս։ Ես եմ ուզում ասեմ բուտուկա։ Այդպես կար փոքր վաղ ռադիոյով, չգիտեմ էդ ինչ էր, երգիծանք և հումոր, կարդալ է սովորում, շը, ի, շը, ոթուլ։ Գարնանային բնությունը չտեսանք ես տարի, Սևանի ճանապարհին, իսկ հիմա լրիվ գույնը գցել է բոլոր բնությունը։ Հլեկը կլնի։ Հատվել է։ Կարծում եմ հլեկը կլնի կանանչ։ Կիչ էլ գնանք։ Նոր հաջն չեն գնում, չէ։ Միկը գնացել ենք հաջն որ հաջն։ Դենք դու ես գնացել, չէ։ Չոր եկերեցի է իրցույց տալի հետ է։ Չէ, են վերին պտղնին էր։ Հա։ Ապով ճանապարհը հանքեր էին։ Սարերից բան չեն տողը, սա հանքը։ Հա, այդ չնկարեցինք, ճիշտ ասում, շատ էին։ Ենպես մաներ շատ նկարելու, փոշի միայն։ Այո։ Դե նայի, ամբողջ սարերը արդեն գնաթափված են, դեղնել է խոտը։ Դե հա, ընդեղ ծառերը հնականան չեն, պարզ ամառա, հաշուն չի։ Խոտն է դեղին։ Հա դե, ընդհանուր տպավորությունը այդ խոտից է, էլի։ Լմիրեպեն, հետևի մեքենան ինչ է ուշում։ Добрый день. Добрый день. Добрый день. Я вас смотрю уже года три. Я все время хотел встретиться с вами, но никак не получалось, ни написать, ни что. И сейчас, когда я увидел машину вашу, вы Ինչքան հասկացա, ավելի շատ արա ավելի ավելի հետաքրքրությամբ, այո, նայում։ Լավ տղեր էր։ Ինձ թվում է բավական է ցույց տալիս անգույն սարերը։ Գնաց։ Այդ Թբիլիսի ակցենտով խոսում էր, մի տեսակ կարոտեցի Թիֆլիսը։ Բայց մի անգամից զգացում էր, չէ՞, վրացական ակցենտը։ Այո։
Այ մարդը տենց մտինի, որ իր այդ խոսաս մի անգամից իր քաղաքը պատկերացնես։ Բարձի մարդը պետք է տենց լինի, ոչ մի ազգը թշնամի չլինի իրար, այլ բոլորը իրար նկատմամբ միայն բարիությամբ լցված լինեն։ Այդ պետք էր է։ Ես էլ Սարը գրած։ Մի քանի անուն է գրած տարբեր, բայց ես մեծն է երևում, Մոսո, այո։ Առաջվա չայնի դոմիկը։ Նորաթիս, հա՞, ռեստորան գրած է Սարի վրա։ Այ, ես լրև քանդել են ինչ-որ, ռեմոնտ են լուրջը սկսել։ Ես չայնի դոմիկը ոնց որ կինո նայր, հիմ Փակ շուկան, հա՞, ոնց վերանում է տրաժիցիան։ Ես ճանապարհի, ես ինչ փոշը։ Ես մանքերը սախ կողքերը։ Ես ճանապարհը, ես մասը ծառուղին, սիրում եմ շատ ես բարդիները, աշնաննա գեղեցիկ, ձմրանը, որ ձունը վրեն նստացա, շատ լավն է։ Գնդակ չեն կարնում։ Չէ։ Վայ կոկորոս։ Չէ, չեմ ուզում։ Չես ուզում, հա՞։ Ոչ։ Եա։ Այդ կամքի ուժ է կոչվում։ Է, մի քանի օր մնացել է, պահպան եմ։ Ձախի վրա Չարենցովանն է։ Ես մասն էլ է գեղեցիկ չէ ճանապարհի։ Այո, զարի վար ենք ես հպարձման։ Չէ, զարի վեր։ Անեք, ուշադիր եմ լավ։ Զարի վար իջանք, բայց հիմա զարի վեր բարձրանում։ Այո, հետ էլ կա։ Արիսա, տոլմա, ուգալ, խորոված, ձուկ, կաբաբ, գրի, խաշ, բորշ, թանապուշ։ Այան այդ, ջերմը խմեցինք, խոտերը կանանչեցին։ Սարը ջերմը ինչ լավը։ Իսկ են կողմը ամբողջը ծորենի դաշտեր են, ամբողջանապարի։ Ծորեն այդ։ Հա։ Աշե միտեղ կոմբայն էր աշխատում, նկատեցիր։ Հա, դե հիմա կամ ծորեն է, կամ գարի է։ Երևի։ Միայն մոտիկից կարելի է հասկանալ։ Մտանք Գեղարքունիքի մարզում այդ։ Այո։ Մոտիկանում ենք, հա, մեր Սևանին։ Հա, դե հրաժնան անցանք։ Ես ամպերը դուրս չեն գալիս, Սևանը մեր Կապուտաչիա չլինի։ Սևան, գրեց։ Ինչ անետ։ Ին այն բան երևում է։ Չնածուկը։ Այո։ Հա, ճիշտ է, այն երևում երևաց։ Ուրեմն շուտով Սևանն էլ երևա։ Վրձար բախբախակը։ Շատ ժամանակին ավարտեցիր։ Ես իմ ձիետայի պաղպաղակներ։ Հա։ Դե, ես կամերան վեկալ որ չուստես։ Մուտքը, շնածուկը լրի վերևաց։ Մարաստան գետը գելևաք ես չէ սկզբից Սևանը։ Ինչ լավոտը։ Լավ կապույտը, բայց պիրուզագույն է, պիրուզագույն։ Այո, պիրուզ։ Իսկական իմ մատանի գույնին է, պիրուզի։ Շատ լավն է, ապսոս փոքր է երևում։
Ας με ράμπερα γουίνε λάβα τσινί. Ένα έρβο με ράμπερα λάτσιν άστρε γαντζάτσκεν. Բլուր են ուզում ենք են տեղի կտնենք, հատ ասա անունը չենք իշում, լավ աղջիկներ էին շատ տեղ չէ, պս բարե համպյուր ունդունեցին։ Չլավ նստեցինք չէ։ Դա, պատկացու վերջում փոխտուվեց էտ աղջիկեք ասիցին, Հոպարջան, բա եղավ դու կսեց լավ մարդիկ ու ամեն ինչը փողով չի։ Դե թակուն դրեցի սեղանի անկյունը, գնացի, բայց… Այս ամունցում, Մարիա։ Մարիա Էլիսորդ։ Հա, լուլու, սենց էր։ Չգիտեմ, բայց մենք էստեղ մտել ենք, Մարիա Էլիսորդ։ Չէ, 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 չէ։ Չէ, ուժեղ դիք էր ինչ։ Հա, դիք էր։ Սա ուղի դիպչենք Սևանին հետուշանք։ Հա, ես ամեն անգամ զարմանում եմ, որ տնց տեղեր ենք բանանում, բայց հիմա հասկացան չի։ Հենց նոր, որ Սևանը տենում ես, ուզում ես մի անգամից մի հատ մոտենաս շուտ, էլ չես համտերում։ Այո, թե կրշա։ Չէ, ջուրնը, թե կր Հա, ընդել ձեպը պագ անետ, լավանդը սիտին, այս երգար ճանապար ատ բացունել, այդ կան չարժի պտտվենք լավ, դա գիրա, դեղից ապեն չոր շատ հեռ էր, հա, որոշեցինք ծանոտ տեղեր գնանք, չնայացան ծանոտ իրը հետաքրությունը, Աստա։ Կավա ձևա փոխել են ինչ-որ։ Մոսկովում։ Չէ, իրոք անցել ենք, որտև ստեղ սաղ տեղերից հեռու է, լիճը։ Ընտանա, ընտանիական հանգստի գոտի։ Այն կամուրջից կլնի։ Ու ես ինչ կապույտա։ Ելի պիրուզա գույն, ոչ թե կապույտ, չէ տակեր գույնա, չէ արմենք։ Հա։ Մեծ ապսուս մեր են վայրի տեղերը չէ ասանք, այչ մտանք։ Շարմունալ էր, տելավ մտնանք հարսնակարից, նայենք Սևանի վրեն ինչ վեսում, արիմյած սկզբից վերևից նայենք, հա։ Այո։ Մենանք ներքևից գնայինք, այչ խոտալն այի։ Ես դիմացի տեսարանը, ես հարսնակարը։ Սիչ գեղեցկությունը, պիրուզագույնը ու վրից արծաթագույն։ Վրայից։ Այո, շատ սիրունը, ուշացար է, ենք դեղ նենց սիրուն նավեր էին գնում։ Դե հա, ես միշտ է շամանում։ Ու եստեղ կանաչը շատ է, իսկապես կանաչը բնությունը, տես խոտերը։ Հա, տեսար։ Չշտ էիչ դում։ Այն հերվում էտ, որ գնում էինք ճանապարը հեր Այդ սիտի, հա, ինչ սիտի էր։ Լավանդա սիտի, հա, երև էտ էր։ Հապաց մենք էտ Մարիան, Մարիան էր, սուտքի մերը Մարիան էր էտ ապվա, հա։ Մենք տեսանք, որ գալիս ենք Մարիա։ Հա, գրաց էր Մարիա, բայց չգտեմ ինչի որոշեցինք, որ դա չի։ Ուր ներքև։ Սևանի մոտ։ Հա, իչնենք։ Լեշկան մեկենը, սաստատ լիքնը, չէ։ Հա։
Слушай. Рашк. Навера, ты сильнен. Спи так, Пертура. Дживра. Каржин. Что видим, слюбовала жена. Կղզից հետո էր այդ հանգստյան գոտին ար։ Չէ։ Հաստատ։ Տես արդեն մի տարի չենք եկել, մոռացել ենք ամեն ինչը։ Ես մոսնեն այն շլավ կանանչը։ Հա, սարերը կանանչ են։ Չէ, ես Երևանիները ոնը նկատի ունեմ։ Հա։ Իսկ այնտեղից ինչ սիրուն ա Սևանը, չէ՞, վերևից էլ։ Այո։ Գնացել ենք։ Բացեցին ես շինությունը։ Անցյալ տարի, չէ, նախանցյալ տարի։ Այն դեղից, որ նկարում էինք, ես Վադալասկայով եմ։ Հանա դետ, որ Այո, Վադալասկայով ու Վիտրովսկայով եմ։ Շատ ավելի բարձր ենք մենք բարձացել։ Հա՞։ Հա, հա, այդ ունիկալնի տեղ տարավ մեզ Արարատը։ Հետաքիր է, ժապիսը մի հատ գտնենք, նայենք։ Հետո ծաղիկներ էին արշևում։ Սևան, բացարեք, շատ ունենք նկարահանումներ Սևանին։ Բաց մազին ենք, բացենք, գտնենք, հետո։ Հա, ճիշտ է, Սևան շատ է։ Քաղաքից դուրս էլի պլեյլիստը, չէ՞։ Այո։ Մյատ կողմերն էլ նայենք։ Մի տարի էլ շատ շոգ էր Երևանում, հիշում ես Արմեն։ Սիրտս վատացավ առավոտվանից, Ինեսը փոքր էր, մեր տանն էր։ Նստեցինք, եկանք էստեղ։ Արսնակար։ Հա, ու այդ բանում, լողավազանում դուք լողացաք բոլորդ։ Սպասի, այդ վաղ Դավիթը էստեղ չէին հանգստանում Ինեսի հետ։ Այդ ուրիշ անգամ էր։ Շատ ունիկալ գույն է։ Հա, այս էլ սպորտ, հիշում եմ, ստեղ Դավիթը, Արմենը ֆուտբոլ էին խաղում, Ինեսը հետ որ մնում էին։ Շատ են, տես լողավազանում։ Իջնենք դեպքի վայր։ Լողավազան։ Չէ, լողավազան չեմ գնում։ Գնանք ափը։ Գնանք։ Մատրի կղզին նայեմ։ Այս են բանն ա, գիտես կղզիում։ Այն խումբը ոնց էր կոչվում, Զավենը բանը, որ միջտածիլի։ Ա։ Ստեղ կլիպ էին նկարել։ Այդ կղզիում էր, հա, պաստորին։ Չէ, հիշում։ Հարի գնենք կղզի մի հատ, եթե կարանանք դա էլ գտնենք։ Լավ, մտնենք մի հատ ներս, հա, տենանք ինչ կա, չկա։ Հետո կգնանք լճի մոտ։ Աջան։ Ես դուք եք։ Այո, մենք ենք արը։ Լավ, հետ պաշտանդ ես կնտազանդ։ Դե գրանի տպին դա, երկար ամանամ։ Լոբի բար։ Բիլիարդանոցը։ Լրիվ ազատ է։ Դավիթի հետ խաղում ենք։ Այս բալկոն, եթե կլնի դուրս գալ, գնամ կամերան բերեմ, մի հատ նկարենք ստեղից։
Ես ժայր ինչ, լավն է ժայրիկը. Ես լավ էլ կտար, հա, ասենց բնական թողել են, լավն է, կարմրակարը. Ոնց է, չէ ջուրը ընդհանրապես մարդու հանգստացնում. Բացիտ չլինեինք, սենց թրնեինք վրայով ջրի, թրչեինք. Ստեղ մի անգամ դրոնով այպ էտ, բայց անընդհատ քամի է Սևանում էտ. Հա, քամի է Սևանում, այա։ Ես էլ մենք Սևանի հետ, են ինչ լավ անպոմ ես հետևանից։ Հա, շատ, բայց տես ծայրը չի երևում ես, տանիքը խանգարում է։ Հիմա շուրարի այնտեղ շատ գեղեցիկ է, ոնց որ կենթանի լինի։ Եկել է Սևանին նայելու, հա։ Չենք կարում ես բալկոնից գնանք իմ հանալուսը։ Ոչ թե եկել, այլ ոնց որ ուզում է հարցակվի վրեն, չէ։ Են Արագաստովնավա, չէ։ Դա, բայց Արագաստը չկա, հավակացա։ Հավակացա։ Ո՞, ինչ սիրուն անայի։ Ես եմ միրեպը։ Ուր եմ, չեմ տեղնում։ Ար, մետ կացերներ են, թե ինչը ոտն է լիժը, ինչ է, չեմ հասկանում, էտ ինչ է։ Չէ, կացեր է։ Կացեր է, ես չեմ տեսնում ես տեղից։ Գնում գալիս են։ Եղամասարերը տես պարշ չեն Երևան։ Հա, Վաշե, հերուներն էլ դետքան պարշ չի Երևան։ Մենք եղել է, եկել ենք սարերը Երևան էին լավ։ Բայց եսպես էլ աշատ գեղեցիկ։ Երկը գեղեցիկ։ Լավ սիրուն անցնում է։ Շատ գեղեցիկ է, չէ, այդ սպիտակ էտ պրպուրը։ Աշխուր անցնում է։ Ես ինչ հետ է գիրը աստիճան աստեղ։ Այստեղ է գալիս, ես պլաշատք է։ Հա, ես լավ սևացել է, չէ։ Շատ։ Ունձ ուր սևամորդ լինի։ Քույրս էր տենց, որ գնում էինք ծովապ լրիվ։ Հա։ Հա։ Չէ, իսկ իմ զագարը միշտ ընդ բրոնզագույն է եղել։ Հիշում եմ, անա այդ քո զագարը։ Ոնց էին ուզում զագար, իսկ հիմա չեմ ուզում։ Ոնց է մարդու մոտ տարիքի հետ փոխվում, չէ։ Վերաբերմունքը ամեն ինչին։ Զագարի նկատմամբ։ Ասեցի ամեն ինչին։ Եվ զագարի եվս։ Ինչ պոլեր են կարը։ Շատ լավ։ Գոյս անայջում։ Հնամում են է, հետևում են։ Հա։ Դու ստեղուց աչկիս զուսեքուխը չես։ Արդեն ժամը 4-ն է։ Հա։ Այո։ Մարդ չկա, սա գնացին նրանել, որ մտանք լիքը մարդուր։ Ռիսեպշնում, կամ եկել էին, կամ գնում էին։ Աչ պետք է թեքվես, անգարծում ուղջի գնաց։ Սենց։ Չէ, ներքևից։ Մուտքի մոտից։
ուրիշները կան։ Ավտոբուսները կային։ Հա։ Այո։ Ես այստեղ եմ։ Այս ժայռից թողե մի կտոր նայ։ Հա։ Հա, այս ջրաշխարը բարձանում պտտվում իչնում են հրեխեքը, գրե հերտն էր։ Դս սող ջրվում ա, սող կանանչ։ Ես չէ, դս ավելի պիխայա։ Չէ, է։ Հիգբինայա։ Չէ, անայդ ավելի վիխան սող պշելա։ Բայց ինչ նման ա, չէ, շատ նման ա պտուղները, հետաքիր ա։ Ստեղ էլ կա։ Հա, այստեղ շատ սիրուներ էտ մեծ։ Ես էլ վիրոզեք են, հա։ Ինձ էր կեչի։ Ասոր, հա։ Սկնդերից բարձրանում ենք վերև։ Ենք ոմը, հա։ Չտավ զով կամի է, չէ։ Չէ։ Որ էստեղը սենց եղանակա, պատկրացրա Երևանում ինչքան շոքար հիմա։ Գնանք լեջի մոտ, հա։ Այ գնանք եմ Քրիստենյա, չնայած արևան դեռ հիմա, բայց Ժավորես դեպից դիպչենք ջերին։ Ռովիչ, այն քեզ։ Ինչ ես նկարում։ Ձուրա կանգնել մի ձևի։ Բայց եթե չայքի քնիչքի չեն այսօր։ Հա, Սեմոյի մոտ են սախ։ Չէ, Սեմոյի մոտ կարող ա, բայց այստեղ էլ կային շատ։ Այս է, անայդ էդ։ Չէ, մի հատ գնանք կղզի էդ կտնեմ ես։ Ինչ արմեն։ Այդ միջտաճիները, որ են ֆիլմը նկարել էին, այդտեղ էին նկարել։ Հիմա սաղ կղզին պետք է շրջենք, որ այդտեղ գտնենք։ Դե կասեն էլի, այնտեղ կհարցնենք մի անգամից։ Հեզ աստեղից գնանք ջրի մոտ։ Արմ, չի հասկացա, ես քեզ թվում ա հիմիկվա սերունդը գիտի միջտաճիները ով են։ Բայց ժերընդ ինչ կա բնում։ 70-ական թվականների բան ես ասում։ Ես եմ ուզում տենամ ինչ են արել։ Չէ, դու ասում ես կհարցնենք, ինձ կհարցնենք։ Հա, անդեղ։ Դե կնկարագրենք ինչ, հա։ Դե լավ, գնանք ռեստորան պիրոժնիկ կերքո, ես էլ մի բան կուտեմ։ Արի գնանք այնտեղ մի հատ ջրի մոտ նոր։ Սեցին 7 մետր ա խորությունը։ Հա, այնտեղ են տընց ուսից։ Դիտես հատակը չի երևում, լավ խորն ա։ Տեխնիկա է, չէ՞։ Այ այն նավն է շատ գեղեցիկ, հետևի։ Որը։ Սրա հետ է, կապույտ գույնի։ Սրա մի շատ։ Այս իսկական կաճառը։ Կարավության պագանում։
Ասում եմ սովորաբար Սևանում օգոստոս ամսին արդեն ցրտում է։ Իսկ հիմա տես ինչ տակա։ Ռեժանը վրասկեր է, չհամբերեցի։ Անայտը իր ձիետնի ինչ-որ եսի մինչեր է ուտում։ Պամիդորով ձված եղ սիրտս քաշեց, բայց տեսքը ինչ-որ չի քաշում, եսա համը տենամ կասեմ։ Եվ այլն մի խոսքով այդ ժամ։ Սկզբից մատեր ասեցի, ինչի փոխեցի միտքը։ Չգիտեմ, մատեր էի ուզում, բայց հետո պամիդորով ձված եղ տեսա, ես մեր ավոր եմ անայիտ, որ սիրտս քաշեց։ Ահ, դետ տանը գուտեիտ պամիդորով ձված։ Ես սրտիս համար պատասխանատու եմ։ Ես Ապրես, շնորհակալություն քեզ։ Որ քեզ բերեցի, հա։ Ահա։ Երանք կշտացանք, ասեմ պամիդորով ձվածեղի դիզայները լավը չէր, բայց հո հարարը ընտիր էր։ Այո։ Պամիդորով ձվածեղից համար, հո՞։ Չէ։ Կռիվես մանգալի անայդ։ Չէ։ Գովաստան չէ մանգալի։ Ես երիտասարդին հարցրեցինք այս ջրի մեջ։ Ասեց սառնա, չի կարա իրան ստիպի մտնել լրի։ Խեղճ երեխա։ Ասեց սառնա։ Դեմամյատ տրադիցիոնի կադրը դնենք, չէ անայդ։ Ջրի վրա նայենք մի հատ։ Միկրոֆոնները տանենք ջրի մոտ։ Ահա, մտավ։ Վայ, մտավ, ես էլ արդեն ուրիշ բան եմ ցույց տալի։ Թարսի պես։ Բայց այսօր ալիքով տա, տես։ Ռուսերեն ասած «Хорошо сидим»։ Հա։ Ընտիրա։ Օ, ինչ ասաց։ Հանգստացա, տես հանգստացա։ Հա, բայց դու ուրիշ կողմ ես ցույց տալի։ Լավ, ոչինչ, նույն պատմությունն է։ Այ, հիմա ուժեղացավ։ Մեկ ջղայնանում ա, մեկ շշնջալով ա գալիս, սենց կամա ծափինչը։ Են զմի կան չկա էլի ափի մոտ, ինչ գալիս պտտում է, չէ։ Չկա։ Չէ, չկա, ոչ մի քիչ անհանգիստ է։ Այդ պետք է շատ դախալ լինի, հանգիստ լինի։ Այ հանգստացա։ Ես մի անգամ չենք հասցնում։ Ոնց հանգստանում է, այդ զմի կան օծածեր շատ ապում։ Պես տղան ասեց սառնա, սառնա, բայց չի ուզում դուրս գա իմ էլ։ Ահա։ Այստեղ պետք է գնանք անայիտ։ Ինչի՞։ Այստեղը պետի գնանք գտնենք, վարյան չկա։ Ա, դու ուզում ես, որ գնանք կղզի, հա, թերա կղզի։ Այո։ Մամասակի մի քանի անգամ ասել եմ, ֆոտո ունի, որ ես կղզի է իրա պապայի հետ։
Անայդ ուզում եմ լիչ ելնեմ, չեմ ուզում էլ մարդ ելնեմ. Ասեցի ու կտա։ Նա տենում ես։ Չի, ինչ ու խխունք չի, կարա, բայց ինչ նման ախխունք չի։ Նա այդ մի շեղի։ Են ով էր։ Են նավն էր գնաց զբոսանքի։ Այո։ Շուշ Սևան։ Արդեն վաղտն անե այդ ոտանավոր գրես։ Ջղայ Սևան։ Ահա։ Իսկ տավարն է ո՞նց է հայերը։ Հա, այդ դժվար բան ասեցիր։ Սյոտքի տավարն է այդ։ Բաս մեր սարնա։ Հիմա լավա, հարդ է։ Դե սկիզմն ատենց, գիտենք սաղս։ Այո։ Չէ, խխունչ չկա արնեմ, ես ինչքան նայում եմ միատ։ Ասում եմ մի պահ լինում ա, որ ջրի մեջ կեզ ավելի տաք է զգում, կամ դե օդում, չէ, օդին գտնվելով։ Այո։ Դուրսը։ Որտև ջրի մեջ քամի չկա, օդում քամի ալնում։ Չէ, դե մարմինը սովորում ա, էլի էտ ջերմությանը։ Բույոկը, բայց ինչ մորդու կա դրած, չէ ամեն։ Սպոսնեցին եկան, արդեն հասան է։ Իսկ ճարագ եկան է։ Իսկ հիշում ես մեր ժամանակ մեկ էլ հեծանիվի նմանը սենց բաներ կային է։ Ջրային հեծանիվ։ Հա։ Չկա հիմա դա։ Նավի հետ։ Ոյ, ոյ, թռա վերևից, տեսա։ Չէ։ Այդ տղան վերևից թռա։ Չէ, ես ես ժողովրդին եմ նա, ես նավի հերթ են կամ գնել։ Չգիտեմ։ Շատ համբերատար։ Դա։ Ռավելնա Երևան պակազվին։ Շաս։ Շաս վաս պակաժեմ։ Ավը ատկուդը։ Դա։ Ещё штри? Нет. Подруги. Быстро работает. А, Анжели. Вы армянка? Я да. На армянском не говорите? Айрен каранг хосанг. Это вас чуштам. Айсенц, երկու գեղեցկուհի Սևանում. Սևանում. Հասկացաք ինչ ասեցի? Հա, հասկացա։ Բայց մարեք ձեր ընկերուհին։ Говорит очень красивые девочки в Севане. Ба. Я армянка, она русская. Ես հայեմ, ինքը ռուսա։ Որտեղ եք ծնվել? Ես տեղ եմ ծնվել Հայաստանում։ Հայաստանում։ Ես Հայաստան։ Որ քաղաքում? Հրազդան քաղաքում։ Այո, մոտիկ էլի Սևանին։ Մոտիկ ենք։ Միշտ եկել եք Սևան։ Ինքը ավելի շատ է եկել, քան ես։ Դե լավ, այդ արդեն ամոթ է։ Չէ, Պերևիտ, Պերևիտ։ Как тебе Армения? Очень нравится. А народ? Все такие доброжелательные, все такие радушные. Все всегда рады и готовы во всем помочь. Асма, харцыным им, асма, вонц, а я стану здесь. Ага. Асма, шат лава. Мартик шат добрый. Чутесноваться. Бариен, ха. Бесплатно кушают. Аранс пори гнумен гум. Փորձում են, հաց են ուտում, դուրս են գալի, սովորել են։ Գումի շուկան, չէ՞։ Գումի շուկան, արդեն ինքն էլ է սովորել, որ առաջի անգամ եկե պրոբա արա, ինքը գնում է տեղ։ Բայց առևտուր անում, կարևորը դա է։
Այդ գումիշն կան դրանով հայտնի է։ Հայտնի է։ Գնում են իրանք ուտում են։ Չո տիբե բոլշե վսեղ նրավիցը վ Արմենիի։ Ասում եմ Հայաստանը ինչ ամենաշատը ինչն է, քո դուրը գալիս։ Լավ, լավ է թարգմանում եք։ Всё, всё прекрасно. Тут не всё, что-то один, давай. Одно что-то назовите. Ամենա ամենան։ Самое-самое. Ружвец. Храмы очень, все храмы очень красивые. Екатеринбург, тут трудно выбрать. А мы на Сиру, на Инке что-то Сиру, ну и конечно Сиван, как же Сиван. Кареворе часец, вот Инка тун у нее есть тун чунем. Ты самое главное не сказал, у тебя есть квартира, у меня нет. Я сдала тебе. Раздану. Раздану, а? Раздану. И самое главное, чтобы все приехали и создали здесь бизнес. А, чисто. Чтобы мы все вернулись. Угу. Если вы хотите к нам, приезжайте, мы рады будем. Вас видят в Армении. Взаимно. А, кстати, Ружерин Хасканали не делает. Մենք իրանց նայում ենք, մենք ձեզ շատ ենք նայում, շատ շատ հետաքրքիր բաներ կա, որ ասենք մենք չգիտենք, նայում ենք ձեզի, տեսնում ենք, ցույց եք տալի, մալավան Երևանի լավ տեղեր կա, որ մենք ցույց եք տալի, որ մենք սկի չենք մտածում, որ տեղ կլինի։ Իսկ տեղ հիմա արսնակարում եք մնում։ Չէ, իր տանն ենք մնում Հրազդանում։ Հա, Հրազդանին ճեկել եք ու մեքենայով։ Իր մեքենայով։ Ինքան միշտ է այստեղ ապրելու։ Չէ, գալիս է գնում է։ Եղավ երեխեք ջան, շնորհակալ։ Ես Մարգարիտան եմ, ինքը Յուլիանա։ Վայ, այդ Մարգարիտան։ Յուլիա։ Յուլիա, Յուլիա։ Յուլիա, Յուլիա, Յուլիա։ Рада были вас с вами. Вас видеть. Я тебя ищу, как. Я тоже штанг нож. Пока-пока. Пока. Շատ լավ աղջիկներ էին, Անահիտ ջան, բայց մեր ժամանակը լրիվ կլանեցին, դենց որ հայեր հիշեք, պտի գանք անպայման Սևան, ես անգամ թերակղզի, ու թերակղզի, լրիվ ուսումնասիրենք, ամբողջ թերակղզի, բարձրանանք վերև, երկու եկեղեցին տեսնենք, դրոնով գանք, դե դրոնը մի քիչ կասկածելի է, քանի որ կամիամիշտ ստեղ։ Հա, իմիջայլոց ասեմ, Պատրիոնը ստացանք երեք, շատ-շատ շնորհակալ ենք մեր Պատրիոնի ժողովրդին։ Եվ նոր գրվողներին էլ, հա, այնտեղ մեկը նոր էր գրվել, չէ Արմեն։ Էդ ուրիշ պատմությունը, այստեղ պետք է գանք անպայման հայեր ու եկեղեցիները։ Շո, եթե թույլ կտաք, մենք հրաժեշտ ենք, լավ մնաք։ Անձեզ, համեզ գեղեցկությանը։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Եկեք Հայաստան, վայելեք այս գեղեցկությունը։ Ինձ թվում է Սևանից գեղեցիկ երևի ոչ մի ջրային տարածք չկա, ինչքան որ մենք տեսել ենք ամենագեղեցիկը Սևանն է։ Այդպես, ձեզ առողջություն, խաղաղություն, հաջողություն, սեր, բարիություն, առողջություն, ստեսություն, ստեսություն ձեզ։